Բյուջեն նախատեսված է նախորդ կառավարության ծրագրերի համար, մենք գործող ծրագրերի որոշակի ռևիզիա ենք իրականացնում։ Գնահատում ենք նախորդ ծրագրերի արդյունավետությունը, կթողնենք նրանք, ովքեր արդյունավետ են, կհանենք նրանք, ովքեր արդյունավետ չեն։ Հիմնական ուղղությունը, որ փոփոխություն կլինի, դա առաջինը։ Մենք իրական ջանքեր կներդնենք, որպեսզի հանրապետությունում չմշակվող հողատարածքները նվազեն և վերջը զրոանան, որովհետև մեր գյուղատնտեսական նշանակության հողերի մոտ 1/3-ը չի մշակվում, և տարբեր կազմակերպությունների հետ միջազգային համագործակցությունից ֆինանսավորում կարողանանք ստանալ։ Պատճառները տարբեր են. Էրոզիա աղակալում, ճահճացումից սկսած, մինչև ենթահամապատասխան ենթակառուցվածքների և մատչելի ֆինանսավորման բացակայություն։ Մյուս հիմնական ուղղությունը, որը կաշխատենք, դա փոքր գյուղացիական տնտեսություններին ֆինանսական և խորհրդատվական ծառայությունների ավելացումը։ Եվ նաև մտածում ենք պարզ սուբսիդավորման մեխանիզմներից ուղղակի ֆինանսավորման հնարավորություններ են դիտարկում։ Ներողություն, ռուսները բուկլանը 2 օրով շկացին 3 թերի, նորից մեր բանջարեղը հետ են ուղարկել։ Դասան դամ թերքյան վտանգության պետական ծառայության իրավասության հարցում, իրավասության ոլորտում գտնվող հարցը պետք է դնել համապատասխան ծառայությանը։ Ես խոսել եմ գյուղատնտեսության նախարարի հետ, երկուստեք համաձայնվել ենք, որ պետք է ամեն ջանք խնայենք, որպեսզի գյուղատնտեսական արտահանման հարցում որևէ դժվարություն չլինի։ Բայց ես չէի ասել, որ դա ռուսների քաղաքական ինչ-որ խնդիր ավել։ Արտանվող լոլիկի մասին է խոսքը, որոշ տարածաշրջաններում մենք ունեցել ենք իրոք խնդիրներ, հիմա այդ տարածաշրջանները ուղղացել ենք, որ ասական ու կոնկրետ տարածաշրջաններից այդտեղից մենք արտանում չենք անի, եթե չկարողանանք ապահովենք պարչարջ ֆիտոսանիտարական պայմանները, բայց ել եմ ասում, դա Սնդամ թերքի անվտանգության պետական ծառայության իրավասության ոլորտում գտնվող։ Այսինքն պայքարը պետք է նրանք անեն։ Այո, պայքարը այսինքն պետք է նայեն, որպեսզի այդ ասական ծեցը կամ այլ… Կոնկրետ այս բանի թվերի անգի չեմ հիշում, բայց ավելի բարձր եղել քան անցյալ տարվա ընթացքում, ու պարզ այս տարի գյուղատնտեսական վիճակն ավելի լավ է, բնությունը մեր համար ավելի մեր նկատմամբ ավելի բարենպաստ է գտնվել, և դրանից բացի մի ամիս էլ ավելի ժամանակ առաջ են եղել։ Եթե կոնկրետ թվեր եք ուզում, պետք է չգնեմ, այս ներկայացումից հետո զանգարեք, մարդ պետան դես մոտ։ Բան նախարար իսկաներում ունեք ծրագիր, ահա մշակ հողերի մշակում ինչպես եք պատկերացնում, այսինքն ինչքան ժամանակում, ինչպես, ո՞ր հողերի, ինչ տարածքների մասին ախոսք։ Պետքան այն կարգե, որ հողերը որ տարածքներ են, ժամանակ են, նախ եւ առաջ հասկանանք ինչն է պատճառը, որ այդ հողերը մնացել են անմշակ։ Հա, ելի եմ ասում, ես սպետրը նշեցի, բայց հստակ պետք է հասկանանք, որ նաև հիմնական պատճառը, եւ հասկանանք, որը պետք է լինի այն պրոցեդուրան, որով կարողանանք բերենք։ Ելի եմ ասում, դա կարողա լինի… Ուղղակի պետք է հաշվի առնենք, որ ես 10-12 օր նախարարեմ, խնդիրն ենք ներդրել, դիագնոստիկայի ենք ենթարկել և ուսման ուղիներն ենք անում։ Տենց խնդիրները 10 օրում չի լուծվում, բայց մոտեցում հետևյալն է, ունենք մոտ 40% չմշակվող հողատարածքներ, պրոբլեմներ ունենք, պետք է հասկանանք, որը կլինի ամենաարդյունավետ մեխանիզմը, որպեսզի նարդիկ գողը մշակի։ Իսկ գյուղատնտեսական ապրանքները փաստաթուղթավորվելու են, մենք տեսնում ենք ԱԱՑ ստուգումների արդյունքները հիմնականում գյուղատնտեսական ապրանքների հետ կապված առանձին պայմանավորվածությունների վերաբերյալ են։ Դա դարձյալ ոչ ճիշտ հասցեատիվ ջուղը։ Նիկոլ Փաշինյանը ընտրվելու օրը հայտարարեց, որ յուղ վարկեր հնարավորության դեպքում տուգանքները գուցե վերանայվեն կամ ներվեն կամ ինչ-որ այդ բանկային բանի հետ ինչ է արվում։ Հանդիպումատերը ունեցել Անգլիկանի ղեկավարությամբ, փոփոխ վարչապետին, մասնակցել եմ ես Կենտրոնական բանկի ֆինանսային նախարարության ներկայացուցիչները, և ցա դիտարկում եք մի քանի հնարավորություններ, որը հնարավորություն կտա այդ ուժ ու տուգանքների համաներում անեմ, կանել և ավելին վարկային ռեգիստրում և վարկահամակարգում, ակրահամակարգում, վարկային պատմությունը կարողանանք ձեռքագրենք, որպեսզի մարդկանց հետագա վարկարժանության վրա դա բացական ազդեցություն չունի։ Վարկերը ներելու մասին խոսք չի եղել, վարչապետ Եվազնարական հստակ վերաբերվել է դուժերին և տուգանքներին։ Ո՞ր տարիների դուգանքների մասին։
Շատ է, մոտավորապես պետք է մտածենք, ինչի որոշակի օրը կուտակված ուժտուկանքների մասին։ Հաշվարկ կա արդեն, ինչ թվի մասին է խոսքը։ Կոնկրետ չի ուզում այդ թվին ասեմ, դա շուտ կենտրոնական բանկին պետք է ասի, որովհետև իրականում շատ է, այդ ռեգիստրը կենտրոնական բանկին պետք է դիմել։